Մարդիկ ասում են, որ մենակությունից բադման չկա, համաձայնեք։ Ես համաձայն եմ, գնաց։ Մարդիկ ասում են, որ մենակությունից բադման չկա, այս կյանքում, երբ որ մարդ իրան մենակա զգում, բայց իմ կարծիքով մենակնելը ու զգալը, պետք չի շփոթել այդ իլերի տարբեր բաներ են, որտեղ մարդ կա, ընկեր չունի, կնիք չունի, ինքը մարդ կան թե չի շփում, չի էլ ուզում շփվի, ուրիշների կարծիքով ինքը խեղճ է, ինքը մեղք է, բայց այդ մարդը իրան լավ ազգում, իրան տենց դզում է, իրան չի հետաք կրում շճապատը, հեր մեր ունի, բայց տալարներ չունի հետները, ընկեր չունի, որ մտածի, երբ էդ ընկերը զանգի, պարտքով հողզի, ոնց էդ վախտի անցրի, կամ էլ կնիք չունի, անընդհատ կասկասի, որ մենակ իրա հետը քնում, թե ում էդ պատահի, ու դզլիքը բաներից ինքը զրկված է, ու 100% իրան չի թվում, որ ինքը միայնակ է, կա նաև ընդհակառակը, երբ մարդ ունի մեծ շրջապատ, ընտանիք, տուն, բաժը շուն, գործը կա, աշխատում է ինչ-որ օֆիսում, ուր դե բերերի վիվախտ հասկան, բաս մետանեն ու տուն, ու կոֆեն խմում, մորեկան 10 բաժակ մինիմում, ու անընդհատ ծխում, ծխում, իրիկունները, հետ ում են ինչ-որ դարաոք է, հետ ում են մտնում են ընդ ու անիմաստ լրվում, լրվում, մինչև ուշ իրիկուն, հետո էլ տափակում օրներով հելում են, հետ ում են տուն, ուրդ է, սպասում են իրա կամ բտրն ու ինտերնետը, Facebook ու ադնակրասնիքները, ամենակույն սպասում ա, որ ինչ-որ մեկը պիտի գրի, բայց չի իմանում ով ու, չի իմանում խի, ամեն անգամ էլ բան չի գալի ու չել գա, այդ կարտինքը ճոկում ա, որ լրի մենակա, իրա ոչ մի չի հասկանում, ինքը մենակա, ինքն էլ իրան չի հասկանում, ու չի էլ հասկանա, որ դե ինքը մենակա իրա մտքերով, իրա տարբերով, ինքը մենակա, շուխուրի թե լրության մեջ, ինքը մենակա, տարբերվում ա ընկերների մեջ, որտե մենակա, ու լավքանի թողեք այդ մարդու լրվի իրա մտքերով, իրա տարբերով, ես մարդ կա, որ իրա տեղը չի գտնում ոչ մի տեղ, չնայած նրան, որ իրան սիրում են ամեն տեղ, ու դե որ է թումա, ում էդ որ շփում ա, սաղնել ուզում են իրան, նոտիկի շանաչեն զնեն, բայց դի իրա համար քիչ ա, սովորական մարդկային շփում է էդի հելսկիզմնա, հետո ամեն ինչը դառնում ա ձանձրալի, ասում ա մարդուն ճանաչի, հետո էդ մարդուն արդեն շպրտի, էդ ա էդ մարդու կյանքը, իրա համար մենակությունը, էդի ճակատագիր իրա քրոնիկ հիվանդությունը, որը առաջացել է էգոիզմի, ես մարդկանցից մաքսիմալ ինֆորմացիա քաշելու ցանկությունից, իսկ ամենավատը այն է, որ ինքը ճոգել է պրակտիկորեն, որ սաղ մարդիկ նույնն են, ու ինքը բզոտում է դրանից, ու երկար ժամանակ չի կարա դու զգա այդ դեպրեսիայից ու սկսված, երվանանում է ամեն ինչից արդեն վաղուց, հիաստապել է մոտիկներից, որ իրան չեն հասկացել, երբ որ իրանց հետ կիսվել է, ու տենց էլ ոչ մի բան տեղ չհասավ, հիմա էլ մոռացվել է, իսկ բաբշե, հիմա պետք է կիսվել է, եթե չես կարող դու բացատրես, թե ինչ ա դու այդ դերը, ու բաբշե ինչ ա հիմա քո այդ կատարվում, ինչ անհասկանալի ցանկություններ ես դու ունենում, ոնց բացատրես, ու բացատրես, մարդ չկա, ոնց որում ես ախ 4 կոմը դատար, կապիա շպիտներ, չսիրած գործ, հոգնած սև, երեխի հետ մեծացել արդեն վաղուց քեզ մոռացել ա, մարդ կա մենակը, բայց է թարցնում ա, մարդ էլ կա ինքը տենց ա բնույթով, ու տենց էլ կմնա, մարդու լրվի իրա մտքերով, իրա տարտերով։